Տիկինտոնան ինչպես եք ստիպելու, հա, որովհետև այնց այս պահին էլ բավական փոքրաթիվ մարդիկ կան։ Ես կարծում եմ, որ պետք է խմբեր ձևավորել, սա իմ կարծիքն է, իմ ուրույն կարծիքն է, հատ գնալ բոլոր պատգամավորների հետևից և ստիպել ստորագրել այդ դուրդը, ի վերջո կրակը չենք ընկել իրենց ձեռքը, ամեն օր այսքան երեխա է զոհվում, այսքան ընտանիք է դժբախտանում, մինչև երբ։ Այդ մարդը ասում է, հպարտ ապրեք, երեխաներին ասում է, զանգեք տները, ասեք, որ մենք զոհում ենք, դուք հպարտ եղեք, ես էլ ասում եմ, մենք տեսել ենք այդ հպարտությունը, մենք գիտենք ինչ է այդ հպարտությունը, հպարտ ապրում են ընտանիքները, և որ հաղթանակ են բերում իրենց զավակները, դուք մեզ հաղթանակ բերեք, հետո հորդորեք հպարտ ապրեք, ինչով հպարտ ապրենք, ձեր նվաստած ուժի հպարտությամբ, ամբողջ երկիրը թուրքի ոտի տակ է, դրանով հպարտ ապրենք, ստիպելու ենք բոլորին։ Հիմա երբ ոչ մի թող չմտածի, որ հանգիստ է ապրելու այս երկրում։ Երբ արդեն ոչ պատգամավորներն են այստեղ, ոչ Փաշինյանն է այստեղ, այս պահին ձեր քայլերը որոնք են լինելու, ինչ եք անելու։ Գիտեք, եթե մտածում եք, որ ես այս պահին եկել եմ ստեղ ծրագրով, թե որ քայլ ձեր տողոն եմ անել, ես կոչ եմ լսել, եկել եմ միանալու այդ կոչին, բայց 100% կարելի է նաև ծրագրեր կազմել, այդպես չի նաև, որ մենք նստած էինք, ոչինչ չէինք նախատեսում, մենք գիտեինք, որ պատերազմը սկսվելու է, որ առաջ օր հետ սկսվելու է, և դրա մասին անընդհատ էինք գրում, և բնականաբար նաև մտածել ենք, թե ինչ պիտի արվի, բայց միակ լուծումը այս իշխանությունների փոխելն է,
մինչև այս իշխանությունները չփոխվեն, սահմանին ուզում է ես գնամ կանգնեմ, ուզում է դուք կանգնեք, ուզում է, չգիտեմ ինչ, իմ որդին սպեսնազի զինվոր էր, հմուտ չզովեց, եթե քո իշխանությունը դժնամապար, կեզ մենակ է թողել դժնամու առջև, ինչ կյանքի մասին է խոսքը, ինչ չզովելու մասին է խոսքը, ես էլ գնամ զովելու եմ, ով էլ գնա զովելու է, գեներալներ չզովեցին, զովեցին, նրանք ովքեր պատիվ ունեին զովեցին, նրանք ովքեր անպատիվ են հիմա սրա կողքին նստած են, սա է ամբողջ իրականությունը, պետք է այս իշխանությունը փոխել, որպեսզի կարողանանք մեր անվտանգությունը ապահովել, զինվորի կողքին էլ կանգնենք, գեներալի կողքին էլ կանգնենք, բանակի կողքին էլ կանգնենք, ժողովրդի կողքին էլ կանգնենք, ժողովուրդը երբեք ինքնուրույն ոչինչ չի որոշում, դա որոշում են ժողովրդի լավագույն զավակները, մի խումբ զավակներ, այն բոլոր մարդիկ, որոնք իրենց պատասխանատվությունը համար ունեն հիմա այստեղ և բացարձակ նշանակություն չունի, նրանք ինչ մասնակցություն ունեն, ինչ պաշտոն ունեն, եթե մարդ իրեն հայի համարում այստեղ պիտի լինի, այստեղ պիտի լուծվի, որտեղ այստեղ է որոշումները կայացվում, այսօր Նիկոլ Փաշինյանը իր այդ տխմար բարբաջանքով ասաց, որ ինքը Ալիևի հետ պայմանավորվել է, որ մինչև Երևան Ալիևը ուզում է, իսկ ինքը ինչ ասում Ալիևը ուզում է, ասում է ես տվել եմ, չեմ կարող չենք հասկանում, դե չենք հասկանում, ասում է սպասում, որ կնի չենք, I'm going to go to the next one.